Խաչքար եմ անում մոտավորապես 90 թվականից։ Խաչքար անում են բոլորը, որովհետև խաչքար պատրաստելը հայ ժողովրդի համար ի վերուստ է տրված։ Որտեղ մեր երեխաները աթյոր կանցրում են ու քարի վրա խաչքար են փորում, ասում են խաղում են։ Մանկական խաղ է խաչքորելը մեր հայ երեխաների համար։ Դա վկայում է, որ Աստված ի վերուստ տվել է այդ, դա կոդավորված է հայ ժողովրդի համար խաչքար պատրաստելը։ Եթե մի մարդ իծնե չի սիրում խաչքար պատրաստել, ինքը պետք է մի քիչ մտածի, գուցե գենետիկորեն ինքը հայ չի։ Հայերը քրիստոնեությունը այլ կերպ են ընկալել։ Իրենք Հիսուսին պատկերացնում են համբարձված, Աստծո կողքը նստած եւ թողել է իր խաչապ մահվան գործիքը, որը դարձել է մեզ համար կենասար, ծաղկել է, կյանք է ստացել։ Իսկ կաթոլիկ ժողովրդի համար նմանավոր ասեմ, պատկերացրեք մի հարազատ մարդ մահանա, դագաղի մեջ նկարեն, կպցնեն պատին։ Մոտավորապես ես այդպես եմ պատկերացնում։ Այսինքն ես այնտեղ չեմ տեսնում մահը հաղթած։ Իսկ մեր խաչքարերի մեջ կա, որ Հիսուսը մահը հաղթել է։ Խաչքարը մեր ժողովրդի համար դա մեծ վկայություն է, որ առաջի քրիստոնյա ժողովուրդ ենք։ Դա կարծես Աստծո կնիքը լինի քարի վրա դաչված, որպես առաջի քրիստոնյա ժողովուրդ։ Եվ ի զարմանս ես առիթ եղավ 2006 թվականին տարա խաչքար տեղադրելու Մայամիում, Բոկարատո քաղաքում, որոշ կիսատ էի թողել, որպեսի ամուր լինի, ասեցի այնտեղ կվերջացնեմ ճանապարհին, որպեսի չկոտրվի, կոշտ տեղեր էի թողել կոպիտ։ Եվ ես հասկացա, որ այնտեղ շատ դժվար է խաչքար պատրաստելը, որովհետև այդ նույնն է վկայում, որ մենք բավականին վարպետներ ենք ունեցել խաչքար պատրաստող։ Այս ծանր օրերին գնացին արտասահմաններ և չզբաղվեցին խաչքար պատրաստելով։ Այնտեղ խաչքար չի պատրաստվում, այս հողն է, այս օդն է, այս ջուրն է, այս մասի սարն է, սուրբ հողն է տրամադրում խաչքար պատրաստել։ Մեր օրը լույսը բացվում է, երևի ժամը տենց 10-ից, այս Արամի փողոցի վրա։ Ես իմ կհիշեք դուք 90-ական թվականերին ինչ էր կատարվում, ինչ լռություն էր, քար լռություն, ծանր լռություն, տխուր լռություն, լռություն էր, չկար բեզին, չկար հաց, և մենք այդ լռությունը 90 թվականից կոտրում ենք մեր մուրճի ձայներով։ Քարտեզի վրա որտեղ նայեք, այնտեղ ունենք մենք խաչքար տեղադրված։ Խաչքարը նաև մեր հայ ժողովրդի դիմագիծն է, 2000 տարվա դեմքն է, դիմագիծն է, մեր պատարակն է, քարի լեզվով, մեր աղոթքներն են, մեր տատերի ուրախությունը, լացն ու կոցը, ամեն ինչ մեջն է խաչքարը։ Խաչքարը դրանք Աստծո զինվորներն են, Աստծո զինվորներն են, դա է պատճառը, որ թշնամին մտնում է Հայաստան ու հարձակվում է խաչքարերի վրա, սկսում է ճարտել, որտեղ վախենում է։ Ջուղայում եղել է 10,000 խաչքար, դարերի մեջ պակասել է, և 1700-ին դարել է 5,000, հետո եկել դարձել է 1,000 քանակով, և այդքան էլ վաղ շրջան չի, 2005-ն էր կարծեմ, իսպարտ ոչնչացվեց թուրքերի կողմից։ Մշակույթի արժեքներ կա, երբ որ դու ոչնչացնում ես, ավելի մեծ ցանկությունը առաջացնում դրանից լավը կառուցել, դրանից շատը կառուցել։